Նորոգ մարզպետը վերջերս ներկայացրել է շուրջ 100 միլիոն դրամի Վանաձոր քաղաքի ճանապարհների վերականգնման ծրագիր, դա առաջիկա կառավարության նիստում կհաստատվի և ես կարծում եմ, որ մինչև աշուն մենք շուրջ 6 փողոցներ բարեկարգված կունենանք։ Մարզպետի կողմից կառավարություն բարձրացված հարցերի, մարզում առկա խնդիրների դրանց լուծման ուղիների մասին, այդ թվում նաև մարզկենտրոնում առկա ֆինանսական խնդիրների մասին տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը պարզաբանումներ տվեց դեռ օգոստոսի 15-ին, Լոռու Մարզ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատանքային այցի ժամանակ։ Հետաքրքրում է քաղաքապետարանի ուրեմն ֆինանսական խնդիրների հարցը, կապված ուրեմն որոշակի հուակներում աշխատավարձի պարտքերի հետ։ Ուրեմն քաղաքապետարանը ստացել է հանձնարարական, որպեսզի բյուջեին որոշակի վերափոխումներ անի, կառավարությունն էլ իր մասով կփորձի որոշակի օժանդակություն, որպեսզի մեր բնակիչները չունենան այդ պրոբլեմը, որ արդեն ծագել է։ Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ կառավարությունում բազմիցս անգամ մարզպետի կողմից վեր բարձրացված հարցերի թվում էր հենց տեղական ինքնակառավարման մարմինների ենթակա բյուջետային հիմնարկների աշխատողների աշխատավարձի խնդիրը։ Լոռու մարզ կառավարության ղեկավարի այցից հաշված օրեր անց կառավարությունը գումարեց հերթական նիստը, օրակարգում էր հանրապետության երրորդ քաղաքում աշխատավարձերի կուտակված հարցը։ Կբարելավի Վանաձոր համայնքի ֆինանսական վիճակը, կառավարության պահուստային ֆոնդից 160 միլիոն դրամ կհատկացվի նաև Լոռու մարզպետարանին, մարզի Վանաձոր համայնքի ֆինանսական վիճակի բարելավման համար։ Գործընթացի իրականացման արդյունքում կապահովվի Վանաձոր համայնքի բնականոն գործունեությունը։ Մարզպետի կողմից կառավարությունում բազմաթիվ անգամ է եղել, նաև մարզպետը հարցը բարձրացրել է հանրապետության նախագահի մոտ, եւ հանրապետության նախագահի անձնական հանձնարարությամբ կառավարության նիստում հայտնվել է համապատասխան որոշումը, եւ մարզպետի կողմից հանձնարարվել է, որ աշխատավարձի համապատասխան պարտքերի փակելուց հետո լուրջ վերահսկողական մեխանիզմներ ներդրվեն կոնկրետ Վանաձոր համայնքի աշխատանքի վարձատրության պարտքերը բացառելու ուղղությամբ։ Վանաձոր համայնքի ֆինանսական վիճակ բարելավելու ուղղությունը կառավարության կողմից ենթադրվում է Վանաձոր համայնքի կողմից կուտակված աշխատավարձի պարտքերի վճարում։ Այսինքն, այս որոշման տրամաբանությունը կանոն է անում, որ ամբողջությամբ այս հատկացված միջոցները մարզպետանի կողմից պետք է վերահսկողություն սահմանվեն և պետք է ծառայեն միայն աշխատավարձի կուտակված պարտքերը մարելու ուղղությամբ։ Հրաչ Պապոյանի խոսքով սահմանվելու է խիստ վերահսկողություն, ինչպես է վերահսկողություն իրականացվելու քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող ՊՕԱԿ-ներում կուտակված աշխատավարձերի խնդիրների շուրջ։ Կառավարությունը համապատասխան միջոցները տրամադրում է ոչ թե Վանաձորի քաղաքապետանը, այլ Լոռու մարզպետարանին, և Լոռու մարզպետարանը արդեն այլ դոտացիաներ հոդվածով պետք է դա տրամադրի Վանաձորի քաղաքապետարանին, հետևաբար ունենք արդեն համապատասխան լծակները դրանք վերահսկելու։ Եվ պետք է մարզպետի խիստ հանձնարարությունը կա, անպայման պետք է այս միջոցները մինչև վերջ ծառայեն այդ կուտակված պարտքերի համար։ Իսկ անհրաժեշտ մեխանիզմները, ինչպես ներքին պայմանավորվածության, այնպես էլ օրենքի ուժով, անպատասխան կան և կարող ենք կիրառել։ 2016 թվականի օգոստոսի 15-ի դրությամբ մարզում աշխատավարձի պարտք ունի միայն Վանաձոր համայնքը 167 միլիոն 629.9 հազար դրամ։ Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետի խոսքով սեփական եկամուտների հավաքագրմամբ մինչև օգոստոս ամսվա վերջը որոշակի փոփոխություն պետք է որ լիներ, որովհետև մարզպետարան աշխատավարձերի պարտքերի մասին հաշվետվություն ներկայացում է մինչև յուրաքանչյուր ամսվա 15-ը։ Կառավարության որոշման հիմքում է ծառայել հենց այս ժամանակահատվածի տեղեկատվությունը։ Վանաձոր համայնքում արդեն աշխատավարձի խնդիրը լուրջ ուսումնասիրության առարկա է դառնալու։ Կառավարությունը ինքը պարտավոր չէր այս ֆինանսական միջոցները տրամադրել համայնքին։ Տեղական ինքնակառավարման մարմնի օրենքի համապատասխան համայնքը իր ֆինանսական միջոցներով պետք է բավարարի իր ֆինանսական ծախսերը։ Սակայն խնդիրը արդեն վերահսկողությունից դուրս էր գալիս, բավականին մեծ էր, և համայնքը տեսանելի ապագան հնարավորություն չէր ունենալու իր սեփական միջոցներով պարտքը սպասարկել, դրա համար կառավարության կողմից համապատասխան որոշումը որպես միանվագ աջակցություն համայնքին ցուցաբերվել է։
Քաղաքապետարանում եւ դրա ենթակայությամբ գործող կազմակերպություններում աշխատող շուրջ 1600 աշխատակիցների զգալի մասը դեռևս չստացած 3-ից 4 ամսվա աշխատավարձը կստանա։ Այսուհետ այս խնդիրը կառավարության որոշմամբ լիազորություններով հանդերձ կկարողանա վերահսկել մարզի գլխավոր կառույցը՝ մարզպետարանը։ Կառավարությունը նախատեսում է նաեւ Լոռու մարզում կյանքի կոչելի ենթակառուցվածքների զարգացման մեծածավալ ծրագրեր։ Միայն Վանաձորում իրականացվելու է 20 միլիոն դոլարի ներդրում բազմաթիվ ուղղություններով։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։